You should have saved me some. Goodbye! Ու ես ինչպես խոստացել էի ձեզ, այսօր առնում եմ դիկտատորն ու Hornet-ը տանգերից, այսօր տանգերն ես գիտկա, ես առնում եմ Hornet-ը, մեկ էլ դիկտատորը, տակը մնում եմ մոտավորապես 28,000 կամ 30,000, լավ, սկսենք առնել, նա տեսա կանտեյներներ են բացում, 5 հատ կանտեյներ պիտի բացեմ, ես իմ կիլերից հատվեմ, ուրեմն պուշկերից դնենք մեր վրա, այսինքն պուշկերը չէ, տանգերից առնում ենք առաջինը Hornet-ը, լավ առնենք, ես Hornet-ս գզեց, սմնա կողջը տանենք վետա, բարժ դիպտատորն էլ առնենք, որ ես ամսի 31-ին գոլդապատին կարնանք գոլդ ուտենք, լավ առնում ենք, 37,000 գրիստա գզեց, հիմա մտնում ենք ասում ես, հիմա մեր վրեն դնում ենք, ես մեր վրա դնում ենք կրում ու բաս, ամենա թուր զենքերը ու դնում ենք մեր վրա ժիլյոնի կրասկի, մտնում ենք ասոբի է, բացում ենք 5 հատ կանտեյներ, չգիտեմ հատիկ-հատիկ բացեմ, թե մի անգամից 5, լավ, եկեք հատիկ-հատիկ բացենք, 125 հատ դվայնի զաշիտը, ձիգր կրասկի են, դզեց, ուղ սպասի լսիատ, ուղ դզեց, միատ էլ դավե կրասկա, ուղ տազազար կրիստա, 2 հատ էլ մնած, էլ միատ, այս լավ ես հետ եսի, հետքա է լավ կրասկա, չի ու մնած վերջն է, էլի զաշիտա դվայնը, ուղ դզեց, իմա մեր վրեն դնում ենք ծիգր կրասկեն, ուղ դզեց, ես ենց, ես էլ սենց, ու մտնում ենք հիմա խրը վրը խաղալու, ինչպես տեսնում եք, ես մտել եմ շանտ կլան, ես կամանդի գլավանա իրականում գոգաս 2001, ես իրա փոքր սայդնա, ովշմ ունեմ 47,000 կրիստալ, հավաքեմ առնեմ մոլոտի ուստրոյստվը, որ կարենամ 5 հատ կրակեմ, ուրեմ մոլոտ ես, ես չէ պիտի առնեմ, ես էլ առնելու եմ հետ, որ կարենամ 5 հատ կրակեմ, զաշիտաներից ես մոդումները ուզում եմ մագնումի զաշիտը էլ առնեմ, բայց էլ այդ արջևում ալավոր կերևա ինչ կանում ու տզեցից, միատ մտնենք խրը վրը խաղանք ու այսօրվա վիդյոն վերջացնենք։